Marie, Louis, Sirene, Ines, husovem, lavek, ես նույնպես լավ եմ, ուղակի մի քիչ ձայնս է փոփոխված, դե դա էլ շուտով կանցնի, վստահ եմ կանցնի, ուրեմն տեսանյութը նկարահանել էի շուտ, ուղակի մի քանի օր հետո որոշեցի տեղադրեմ էջումս, գիտեք, որ հաճախակի եմ գնում համ Երևան, ընդեղից էլ եթե ինձ մնալա պետք պարտադիր քույրիկիս մոտ, ընդեղ իմ համար լավ է, ընդեղ իմ համար մթնոլորտը ջերմ է, տաք ու կա, անգնահատելի ու ամենալավն է, շատ անգամ եք ինձ հարցնում հարազատ քույրեր ենք թե ոչ, բայց ես ասել եմ նորից կասեմ, ես իրան սիրում եմ իմ հարազատ քրոջ պես հավասար, ուրեմն տեսանյութում ավտոբուսով սկզբից ավտոբուսով ենք գնում, գնում ենք Առինջմոր, դե ավտոբուս նստողներն էլ ինձանից լավ գիտեն, չէ, որ կանգարից կանգար, այսպես մանրամասը կգնա ավտոբուսը, ես էլ գիտեմ, որ դրսում բաժանորդներ ունեմ էլի, որ կարոտով նայում են, ու իրանց հաճելի է, որ նայեն հետևեն իրենց ծանոթ հարազատ քաղաքը, իրանց լավորերը հիշեն, վերապրեն մի խոսքով կարոտի փոքրիկ մասնիկը գոնը այդպես հանեն, իրանց լավ զգան, հոգեկան հանգստություն ու խաղաղություն զգան։ Ավտոբուսի նստած պահից սկսեցի պատուհանից դուրս նկարահանել, ճիշտն ասած Չարենչավանի ավտոբուսները միշտ լեփլեցուն լինում, նշան չունի, շաբաթ կգնաս, թե 2-3 չորեք շաբթի կգնաս, ինչքան նկատել եմ, միշտ այդ ավտոբուսները լիքն առնում, մի տեսակ զարմանում եմ եմ էլ, իշարժը մեծ-մեծ պաստորեն Երևանի հետ, ու ինձ լավ ճանաչողները ճիշտ է, ինչքան էլ ուզում այմ աշխատանքի բնույթը նկարահանելն ու զրուցել, նա պահի տակ ամաչումել ես էլի, որ հեռախոսդ բռնես ու սկսես խոսել մանավանդ այն դեպքում, երբ որ համ քո առջևից, հետևից նստած են մարդիկ, հերիք չի ավտոբուսի միջանցքում էլ իրար քիփ-քիփ կպած նորից մարդիկ, մի տեսակ համարձակությունս չներեց, որ այսպես ասած սենց մանրամասն սիրուն-սիրուն մեկնաբանելով խոսեմ, նկարահանեմ, որոշեցի մի քիչ լուրջ կադրերով նկարահանեմ, մտածելով, որ կարևորը մարդը իրան մի քիչ լավ կզգա, որ նայի կոնկրետ օրինակ կինոհայրենիքի մոտ կամ Լինա Մոլի մոտ կամ չգիտեմ, ընդեղ տարբեր կողմերից նկարահանել եմ, գիտեմ էլի, որ արձագանքներ լինելու են պարտադիր, մի խոսքով, այնպես որ այսքանից հետո որոշեցի տեսնելու եք ավելի ճիշտ առանձնային կադր, ճիշտն ասած սկզբից մոնտաժը հենց այդպես էլ ավտոբուսի լուսամուտից էի թոլովակի սկիզբը, այդպես էի մոնտաժը, հետո երկար բարակ մտածելուց հետո հասկացա, որ նորից կգրեք ձայն չկա, չի լսվում եւ այլն, մտածեցի ավելի լավ փոքրիկ նախաբան ավելացնեմ, որ դուք եմ իմանաք, այո, ես տեղեկացված եմ, ձայն չի լինելու, զուտ իմ համարձակությունը չներելու պատճառով, այդ իսկ պատճառով ձեզ ասեմ բարի դիտում, հաճելի ժամանց և կսպասեմ ձեր մեկնաբանություններին։
ես սկսում եմ Չարենցավանում, ձեզ ասում եմ բարի բույս, նստել եմ ավտոբուս, Չարենցավանի փողոցները շրջելով, ուզում եմ ցույց տամ ձեզ իմ առօրյան, ինչ եմ անելու, ուզեմ գնալու, եթե զգում եք մի քիչ կաշկանդված եմ, քանի որ մարդիկ անսովոր հայացքով են նայում, թե ես ինչ եմ անում, ոնց եմ անում, վերջին երեկի գումարիշ ասել եմ Չարենցավը, շատ դժվար է կաշատ էի հոգնել, շատ էի շոգել, այսօր քուրիկիս հետ որոշել ենք գնալ, առինչ մոտ հասկանանք ինչ ենք անում, երկու գործ ունենք. Չեմ ուզում հանրային ասեմ, բայց ամենայն դեպս նորնա կիսվում եմ ձեր հետ։ Փողոցները մանրամասը նկարահանում են, որովհետև դուտեմ ունեմ դուրսում բաժանորդներ, որով Չարենցավանից են ու Չարենցավանից դուրս, կրկին անգամ համոզվել եմ, որ ինձ հետևողների մեջ ունեմ նմանատիպ բաժանորդներ. Այդ իսկ պատճառով որոշում եմ քիչ թե ավտոբուսով եմ գնում, մանրամասը նկարահանեմ. Նայեք, ձեր կարոտը հանեք, Thank you.
մի ժամ մսել էինք ավտոբուս հնարավորինս, փորձեցի նկարահանել Չարենցավան ճանապարհները, քանի որ գիտեմ, թե ցին գտնվող բաժանորդներ ունեմ, քանի անգամ Չարենցավան տողել եմ, նկարահանել եմ, զգացել եմ, որ կարոտով նայել եմ, այդիսկ պատճառով էլ որոշեցի, քանի որ ավտոբուս ունեի, դե ավտոբուսն էլ կանգառից կանգառ կգնա, թե բոլորս էլ գիտենք, մանրամասն նկարահանեցի։ Հիմա արդեն հասել ենք Առինջմով, ու փորձեմ ձեր հետ միասին մի քիչ սրճենք Առինջմոլում, բայց հասկանանք, հիմա շրջենք շուկայոն, ստեղ սենց հաժիններա, տնտեսական, այս մի կողմում վարակույրների բաժինը, ստեղ հեծանիվներ, ամբողջը, նորից վարակույրներ, ստեղ անկողն ու բաժին, ստեղ մաքսին ձիպոն, ինչ ուզես կգտնես է շպայ։ Որչը, ինչ ուզեք, ինչ պնտրեք են էլ կգտնեք ստեղ հաստատ, էն ավարակույրների աշխար, ստեղ ցամաքատներ, մանկասայլակներ, հսկայական, հավես բաժին գրած հատով չկա, հետավ չկիրա։ Ինչ արձա։ Դրանք երեկ կիսան։ Այ հիմա շուկայի ամենա ներքևի հատվածում ենք, մի հատ շորիկ եմ ուզում իմ համար, արդեն գնել եմ ու ուզում եմ գնամ տուն, գնանք տուն, ավելի ճիշտ, դե ձեր համար համ նկարահանը, համեր գնանք։ Mm-hmm.
Ասպայի սակներ Են թափանցիկ պայուսակներ ունեք։ Այլ շուկայի ամենահով հատվածը շատ արագ միացանա իջնել ներքև ու գնանք մեքենա մեր գործերը վերջացնելուց հետո դե արդեն շուկայի ներսով գնում ենք դեպի մեքենան առաջի անգամ որ ինձ ոչ ոք չճանաչեց Իմ համար հավեսով ու հանգիստ քայլեցի Ուստան ու սկսվի ահավեր շոքը Այդ դրսում իրոք շատ շատ շոք հա Սրամ ծիստա մեզ մեքենաների շարանը Հելը դուք նայեք մեքենաների շարանին աչիս ծախից վերջը առաջանանք դեպի մեքենան ու արդեն հանգիստ խղճով շարժվեմ դեպի Չարենցավան մեր մեքենան էին ամենայն կողքումը գնա ու գնա թե կհասնես երեխեքի ձայն չկա կոնկրետ իմ համար անսովորաշատ որովհետև որ Ալեքսս հետս չի լինում ոնց որ միջը երկու բան պակասը գնի ունի Ալեքսը ավտոբուսը նաև Կասեր վայ մամաջան ավտոբուս Վայ մամաջան ավտոբուս Հայ թե հասանք այն կողքում ենք մենք Մի խոսքով Մենք դե 11-ի կոմներ եկել ենք Լավ էր
չարցվենք առաջ, հետո էլի կմանրամասնա։ Գալուց հետո պատրաստել եմ այսպիսի հավեսը վաղցան, եթե հավես ունեք կարող եք նայել Անահիտ խոհանոցում, ասեմ, որ հեղինակային աղցանա որոշակի բաներ փոփոխել եմ, դարձրել մի փոքր իմը, այնպես չի, որ տակից գլուխ ես եմ բաղադրատոմսը որոշել, ուղղակի մի քիչ փոփոխություններով դարձրել եմ հեղինակային աղցան, այստեղ պատրաստելու ենք կաբաճկով տտմիկով կոտլետներ, ընդեղել ուզում եմ ցույց տամ իրանց գիլասի ծառը, որ իմ համար նորություն էր, մի խոսքով լնեմ գործերով, հետո կասեմ էլ ինչ եմ արել։ Ուրեմն երեկոյան արդեն, ժամը 9-ն է, այս մյուս քուրիկս, վերջը մոր քուրս, շորիկս շատ-շատ հավանեցին, դե ես էլ շատ սիրեցի, դուրս եկավ, ինքը մի ձև հով լավ տեղը տեղին, շորիկ էր, այն մեքենան անցնում է, մարդիկ զարմացած նայում են, թե ես ես ինչ եմ նկարում, ես ինչ եմ մենակ խոսալով գնում, բայց թե իմ աշխատանքի բնույթն է, արդեն սովորել եմ, հարմարվել եմ, պահիտակ դուրս եք ամենակ, տեղ իրանց տան մոտ մոտ խանութ կա, որոշեցի գնամ խանութ, նայեմ ինչ կա չկա, ինչ-որ մի բան թխենք, մի տան մեջ լիք երեխեք, ոնց լնի մի հավես բան կթխենք, ճանապարհը դիք է, գնալը դժվար, համել մի տեսակ այդքան շոգելուց հետո, եղանակը շատ հովա, ուզեցա, որ ոտ քայլեմ, այս պահին ոնց որ մեր Ստեփան Ավանով գնամ, ինձ թվում է տեղի եղանակն ու կլիման նույնն է, բայց մարդկանց հետ զրուցելուց այսօր ավտոբուսով գնալուց էլ
ավտոբուսով գնացել ենք այսօր։ Հետո մեքենայով եկան մեր հետևից, վերջը շատ չեմ մանրամասնում։ Ավտոբուսով գնալուց էլ մարդիկ զրուցում էին, որ ուրեմն ոչ մի անգամ չի եղել, որ առավոտ իրիկ ու ցուրտնի ցերեկը տաք, որովհետև կոնկրետ ստեղ եղանակը միապաղաղա եղել։ Բայ, բայ, ճիշտ։ Մի խոսքով, ծանոթներ են, բարևեցին, ու ես պահի տակ էլի խառնվեցի։ Ստեղ մի հատ ընկույզի տեսա, այո, ընկույզները բավականին մեծ են, մեր մոտ տեղեսքան չեն էլ հասցրել մեծանան։ Մի խոսքով, հասանք խանութ, տեսնեմ ինչ կա, չկա։ Դե եթե հետո նկատեցիք, մազերս լվացել եմ հարդարել, քանի որ այսօր շատ շատ ճոքեցինք, հարդարելը բնական է, ես չեմ արել, քույրիկս հարդարեց, լավ էլ հարդարեց, հիմա խանութից ինչ պետք էր գնեցինք, ու գնում ենք, իջնենք տուն, ու ես մարդկանց տարօրինակ հայացքից պահի տակ, որ ճիշտն ասեմ, կաշկանդվում եմ, բայց թե ինչ արած, կամաց-կամաց դրա մեր կհարմարվեմ, ուրեմն ուրբաթորը որ ատամնաբուժին դիմեցի, մեկ էլ ինձ կանչեց չափաթորը, բայց թե անսպասելի կերպով եկա Երևան, դեռ չէ, էլի գործակեց, հիմա ստել չկար հանրայնացնելու, դե եթե Երևան գալիս եմ, հետո գալիս եմ քուրիկիս մոտ, ու որոշեցի շաբաթ կիրակին մնամ քուրիկիս մոտ, երկու շաբթի արդեն եմ մտածում, կամ մի գուցե վաղը, տեսնենք ոնց կստացվի, իրավիճակը ինչ կթերադրի։ Երեկոյան զբոսանքը ամեն ինչ օրժ է, սլահաբար էր առինջում, բայց թե ինչ ունենք, ունենք շոգ, աննկարագրելի շոգ, բայց համալեքսիս հետ խոսացի, եվ այդ արպացապով տեսնում եմ, որ երկարան հեվա մամային ասնում ասնում հացուրտը, ուր որա հեսա անձրև էլ կգա, իսկ ստեղ արդեն աննկարագրելի ձևով շոք էր, այն որ ասված են գյուղացիներին կրակ էր թափում իսկականից է։ Մի խոսքով ունեցանք հետաքրքիր օր, պատրաստեցինք մի քանի բաղադրատոմս, որ կտեղադրեմ իմանահիտ խոհանոցում, ճիշտ է, մի քիչ խորթ է օրս առանց Ալեքսի, բայց թե մեկ-մեկ էդ է լավ պետք։ Եվ հասկանանք ինչ կտնի, ոնց կտնի, ստեղ տհած խոսակցություններ ասկիս, ինչ որ չէ պաղզաբանում էր այն։ Աստան երեկով
Դանա ջան, խելոք։ Դանա խելոք։ Դանան փորձեց։ Մի քիչ հաչի։ Իրա չնուցնա ցույց տա, ուզում եմ այ։ Խառը տակ քիր մայրա մոտը ցույց տա ամպերը։ Ու անցնեմ առաջ երևիցը։ Հա, այո, այսքանով սահմանափակ եմ։ Ձեզ մինչ բարի գիշերն ասեմ, որ հարցնելու եք, ինչ գնեցի առաջ մորից, դե նայեցի, շատ նեղվեցի, ամառային տեսականի, ոնց հասկացա, այդքան շատ չունեին, Ալեքսիս մի հատ լավ շորիկ չէ, շոր եմ գնել, շորցիկ վերև, Վերջ ընդեղ ինձ հետաքրքիր բաներ եմ գնել, ուղակի մի տեսակ տրամադրություն չկա, այս պահին հոգնած եմ շատ, շոգած եմ շատ, հետո ուզում եմ շփվեմ առանց տեսահոլովակի, առանց նկարահանման, ժամն արդեն ուշ երեկոյա, հավեսա չէ, որ նստես, հանգիստ ծրուցես, ասես, խոսես, հիշես, Վերջը քեզ լավ զգաս, լավատ օրերդ հիշես, այն այուր եմ այս վիճակիս դուրս չի գալիս, ոյ հուսանք մի քանի օրից կունենամ գեղեցիկ ատամնաշար, ու արդեն լիարժեք կժպտամ, իմ ժպիտը ինձ դուր կգա, հաճելի կլնի նայել, լսել, մեկնաբանել, Իսկ այսօրվա համար որոշեցի նկարահանեմ այսքանը, այն հետևի ֆոնը ինչ հետաքրքիր, ոչ կապույտա, ոչ լազուրա, ոչ մոխրագույն, հետաքրքիր երանգաչ է, դուրս եկավ շատ, մի խոսքով, այսօրվա համար Պատրաստեցի ձեր համար էսպիսի տեսահոլովակ, լավ եղեք, առողջ եղեք, մինչ վաղը։